Խնդրում եմ չթերթեք, բերել եմ ձեզ համար քաղցր հուշ մանկությունից։ Եթե մի բան կարթնացնի, խնդրում եմ բաժանորդագրվեք և սրտիկեք։ Զանգում է ընկերուհիս և հարցնում՝ Լիլ, ի՞նչ եք անում։ Ասում եմ՝ տղայիս հետ մանապոլի ենք խաղում։ Ինձ ասում ա, բա ասում ես ոսկիներս բանկում ա, իրական ոսկիս կողքս նստած ա։ Դե ձեզ հաճելի դիտում։ Hugging and kissing just you and me. 10 долларов пришли заплатить подоходный налог. Я зону мою маму, поэтому нужно платить 26 долларов. 24. Я не помню наизусть. Խաղն ավարտվեց, խաղացինք 2 ժամ խաղել, հիմա հաշվում ենք փողերը, տեսնենք ով է հաղթում։ Գնալու ենք բանկի։ While Santa's busy saying ho ho ho, we're feeling jolly eating Christmas cake, and then we go skating on the frozen lake, saying hi to every friendly face, and later we warm up by the 2000, բայց ինչու 2000։ 2000, դա 2050, 2095, ես ունեմ 2095 դոլար։ Հետո էլ ոնց ենք անում։ Հա, բայց էսի, տեսնենք ու մոտաշատ քանակով, հա։ Հիմա 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, ուրեմն գումարը իմ մոտ 2095 դոլար է, Աշոտի մոտ 2096։ Քարտերը իմ մոտ 12 հատ են, Աշոտի մոտ 16, բայց մի տարբերակ կա, վերջնական այս վերջին թվերն ենք գումարում և այդպես գնալու։ 1775, Աշոտինը 13000։ Աշոտը ճանաչվեց Մոնոպոլի և Մոնոպոլիայի։